Բարիոր բոլորին, այսօր պատրաստում ենք նախորդ տեսանյութում պատրաստած շերտավոր խմորով գաթաներ։ Պատրաստելու համար շերտավոր խմորը կրտնակի օգնությամբ բացում ենք, վրան լցնում ենք խորիզը, փաթաթում ենք, կտրում ենք, ջեռոցի տապակի մեջ դնում ենք յուղաթուղթ և շարում ենք յուղաթղթի վրա։ Խորիզի պատրաստումը ունի տեսանյութ, որի հասցեն կթողնեմ այս տեսանյութի ներքևում։ Վերջացնելուց հետո վրաները կսում ենք հարած ձու, ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց մոտ 15 րոպեով։ Այսօրվա գաթաները արդեն պատրաստ են այս շերտավոր խմորով, իսկապես շատ հաջողված, շատ համեղ, շատ թեթև գաթաներ են ստացվում, իսկ եթե դեռ չեք դիտել շերտավոր խմորը, հասցեն կթողնեմ տեսանյութի ներքևում։ Իսկ այսօրվա համար այսքանը, ցտեսություն։